Շարունակում ենք M Club լավագույն 20 տեսալովակների ցուցադրությունները եւ արջևում առաջ երկրորդ երյակն են։ Եվ այսպես ուշադրություն էկրաններին։ Armenoids Transformator Ռեժիսոր Ժորա Մելոյան։ Շարունակենք հաջորդը, խնդրեմ։ Սիրուշո, Էրոտաս, ռեժիսոր Ժորա Մելոյան։ Այսպես երրորդ տեսալովակը։ Մեյսայան, Արուտ Բալյան, Ավատա, ռեժիսոր Հրանտ Երիցկինյան։ Բարձրացավ Armenoids-ը, շնորհակալություն եւ շնորհավորում ենք Armenoids-ին։ Armenoids նախագիծը ողջունում եմ բոլորին եւ շատ շնորհակալ ենք այս մրցանակի համար, ասեմ որ այստեղ բավականին լուրջ անձնակազմ է աշխատել։ Նախևառաջ ուզում ենք շնորհակալությունը հայտնել մեր ծնողներին։ Մեկ անգամ եւս շնորհավորենք եւ շնորհակալություն հայտնենք Armenoids-ին։